եվրոպական դատարանի դատավորի նշանակվելու վերաբերյալ լուրերը ամեն տարի ամեն ինչ որ առիթով կամ նման գործնական քննարկումը երբեք չի եղել եւ ես անկեղծ ասած չեմ պատրաստվում ուղղացնեմ նախկին եւ ներկա եւ ապագա կաշառակերներին եւ կոռուպցիոն եւ այլ հանցավոր դրսեւորումներ ունեցող անձանց, որոնք շատ ուզենան, որ ես այս աշխատանքում եւ այս պաշտպանությունը չեմ, իրանք ինձ պատրաստեն տեսնել ցանկացած ձեռնարկություն, բայց ինչ ես ասում։ Որևէ անուն չեմ նշում, ես ոչ մի անուն չեմ նշում, ես կարծում եմ յուրաքանչյուրը գիտի։ Եվ ես կարծում եմ եւ ես վստահ եմ, որ իմ գործունեությունը անկախ դրանից ով կլինի շարունակելու եմ առնվազն նույն հետևողականությամբ եւ ոգևորությամբ եւ դա տարածվելու է ոչ միայն դատախազական համակարգի վրա, այսինքն հակակոռուպցիոն եւ օրինականության ամրապնդման ուղղությունը, ոչ միայն դատախազական համակարգի վրա, այլև իրավապահ մյուս համակարգերի, այդ թվում քննչական մարմինների եւ պետական այլ մարմինների նկատմամբ։ Հետևաբար, անկախ դրանից, ով կոգևորվի, ով երջանկանա իմ գնալու որևէ տեղ գնալու լուրերով կամ դիտավորյալ ապատերեկատվություն կտնացի, դա իրենց խոտին է, բացարձակ չի։ Կաշառակեր նկատմամբ Պաշտոնյան էր։ Եթե Կաշառակը պաշտոնական անձնագործություն է։